Este gas nici asta, da? Azi ne duc în short concret calava mâine, zoom, imala, este calava. Asta e vorbește calava tenzeta. Ce a să zic? Este o cimasa, vei toamna cimasa cu gândat. Da? Dragi tantram, aș fi avea cloș, să ne iată mai țin, nici boală. Am zis mai Am văzut că
Jack and Jack Spitzer and so right about the Ce-a
մերկասեն շատ սեմինարներ շատ են համագործակցում ենք դպրոցի հետ, գնալով այնտեղ վերաբերության տեսքով ներկայացնում ենք մեր ամբողջ ընթացքը գործունեության։ Դպրոցի կյանքը, չէ, կոնկրետ ինչ ենք սովորել այդ սեմինարի ժամանակ, փորձում ենք ավելի շատ երեխաների ներգրավել այդ ծրագրերի մեջ։ Բանյան։ Ես Աննան եմ, սովորում եմ 180 հարավի դպրոցի 11-րդ դասարանում, այս տարի պատրաստվում եմ 25 շաբաթվա ժուռնալիստիկայի ֆակուլտետում, սեմինարից մեծ ակնկալություններ ունեմ ծանոթանալ ոլորտի մասնագետների հետ, ինչպես նաև խորացնել գիտելիքներս ստեղծել ոլորտին։ Ես Վետանյան Գավազյան, 11-րդ դասարանի ֆիզիկական ուսումնասիրություն սովորում, սակայն ապագայի իրավաբանը մասնակցում սեմինարի հենց այն պատճառով, որովհետև ֆոկուս ենթադրվել եմ սոցիալական միջավայրով, ցանկացել եմ ամենից իմանալ այդ ոլորտի մասին, և հենց սեմինարի մասնակցությունը ուղղակի ավելի ընդգրկված ստացվածություն։ Ես Շուշանին եմ, 22-րդ դասարանի ուսանողում, դեռ չեմ որոշել ապագա մասնագիտությանը, սկսում եմ մասնագիտության զարգացումը, սկսում եմ սեմինարը դեր իրավաբանություն, դե Քանի որ մեր ավարտյան այնպեսին է, որ մարդ հնարավոր է իր սովորականությունը ավարտելու, հանդիպել այնպեսի դեպքերին, որպես արտակարգ իրավիճակների մարդը, և այդ դեպքերի հիման վրա կարողանալ ֆիքսել բառը և պատրաստել համապատասխանելու և տեղադրել դրանում։ Ես մի անգամ հենց հանդիպել եմ նման դեպքի, և մեքենայի հարվածել ու ինձ ասում եք, դուցեկա ու հարախոսը սկսեցին, բայց չգիտեի, ինչպես կարելի է նկարել, պատրաստել և այն արտասիա արտադրել, և այս սեմինարի մասնակցելով հուսում եմ, որ սլամից հետո դեպի այդ սուբյեկտիվի դրամատիկը կարողանան համապատասխանի դիտարկված դրվել։ Ես ամպետիսկան, սովորում ծարձեր ոշկացին կրկանների 11-րդ դասարանում, լոգյան ուղակրով, մի զախասել եմ հիտակշություն ողորի շիրանության հետ կախված, իվ այդ իսկ պատճարում ասանցան ասանցան։ Ես Վիտալին եմ, սովորում ծարձեր ոշկացին կրկանների 11-րդ դասարանում, Հազան։ Լավ, մենն ոնց հասկացան մոտավորապես 1/3-ն վերագրավորում դառնալ, մնացածը կամ մարդկար սերբաստացություն, կամ ուզում ենք դառնալ իրավաբան։ Հիմա եկեք այսպես պայմանավորենք։ Ձեզ այնց մեծ ամաստությունը մեծ ակնկալիքներ ունի, մի հոգի զգում հարելալությունից, որպեսի ձեր ակնկալիքները ինչ-որ ձերով իրականանան, մի այսպեսի բան պայմանավորում ենք, հա։ Եթե ինչ-որ մի բանի մասին ես խոսեմ ու հետո անցնեմ հաջորդին, բայց դու կարևոր որ դա շատ կարևոր է ձեր համար, ինձ ասեք, հա։ Եթե ինչ-որ բան կա, որ դուք չեք հասկանում, մի երեք տեղ լինում ասի, որ պապան անցնում է կամ մաման մեր բաթեմ արի իրենացին անենք, ինքը սկսում է բացատրել, դուք էլ երաշխիքի հայացքով իրքը հասկացեք էլ, հա, շատ ներացի արեցքով, հա, դեր բացատրով, բայց ոչ չէ հասկան, հա, և գլխի մեր բայց կապված բաներով ընդրում եմ ընդհատեք, համարեք, որ ընդհատելը լավ բանը, ու ես որ շուտում եք։ Այդ բանը կարող ենք պայմանալ, հա։ Այսինքն, եթե ինչ-որ իման հասկանալի չի, կամ ինչ-որ իման
ահար մենք որ արժի խորացնել եւ այլն, պլյուս եթե մենք էլ նկատում ենք որ դուք ինչ-որ նա շատ մեծ հետաքրքրություն ունեք ինչ-որ բանի հանդեպ, ես զգում եմ որ ես անդա դրա մասին չեմ խոսում, նույնպես ինչ-որ ձևով հարցի կամ գողոքի ճեճոսի ձևով հարցրեք ինձ, կամ դա ու մի հատ հասկանանք ու ինչ կան Երևանում։
հատուկ գովազ տեղադրող մարդ, այսինքն դերերում մի 10 հնարավոր հաշվարկում 5 կամ ախմբագիր կա հավաքարար շատ մարդ որ լույսնա ու էլեկտրիկ եւ այլն է, հա, այդ ամեն ինչը ունենալով մարդիկ չունեն լսարան, այսինքն այդ թերթը կարդացող չկա ու այդ կարդացողներն էլ հիմնականում են մարդիկ են որոնք արդեն այդ թերթը տասնյակ տարիներ կարդում են, իրանց համար սովորույթ է դառնում, հիմնականում դա մեծահասակներ են, երիտասարդությունը այսօր ուղղությամբ թերթ չի կարդում, օրինակով արձեզ այս թերթ կարդում ասեմ խտով չէ ամսագրերը ժմիկով հենց թերթ բունը որտեղ թերթը բացի 1 2 3 4 5 6 7 8 լա, իսկ դա կոնկրետ մի օրա հենց կոնկրետ մի թերթ է կարդում, թե կարդում լա, բայց եկեք համաձայնենք որ դուք մի քիչ անորմալ եք, հա, որտեղ դուք իրաքի օրով եկել եք սեր լրագրության վերաբերյալ ասենք, այսինքն դուք ինչ որ էս լրագրության դերակատվության ոլորտի հետ մի քիչ ավելի շատ հետաքրություն ունեք, քան նորմալ միջին դպրոցական. Հենց որ եթե հենց այս փողոցում հավաքեինք, ձեր մարդ այս հան մարդ մեջ մի հոգի ազի պաշտացներ, որ դրանք ձեզ այդ մեկ դաներ անգարծակի ընտեղարկանության։ Այսինքն թերթերի հիմա անկման որ ժամանակն է, ամսագրերի հետ մասին ես խոսանք, ամսագիրը մի քիչ շատ լայն ասած բան է, հա, որտեղ ամսագրերը լինում են շատ բովանդակային, բայց այդ տեսքի ամսագրերը շատ քիչ են, հիմնականում ամսագրերը գիտեք, դեմ որ սենց սկսում ես թերթել, կեսին հասում ես ու դեռ գովազ դա գնում ու ոչ մի հատ ուզված դեռ չի եղել, չէ՞։ Հա, կամ լուսանկարներ մի երկու բառ որ գրացել եմ, որովհետև ինքը հիմնականում ուղղված է թեթև ընթերցմանը, իհարկե կան մասնագիտացված ամսագրեր, շատ յուրահատուկներ ուղղացության ամսագրեր, դրանց մասին մենք չենք խոսում, որովհետև դա պրոֆեսիոնալ ոլորտ է, որտեղ մարդկա տրանզիստորների և դիոդների մասին ամսագրերը, իրանք միշտ ունենան իրենց ընթերցողին, որովհետև այդ ոլորտով հետաքրքրվողները շատ յուրահատուկ մարդ, բայց դա քիչ ուրիշ բան է։ Այսօրվա դրությամբ տպագիր մամուլը մահանում է, իհարկե դա չի նշանակում որ այդ նույն խմբագրությունները, այդ հաշվապահը, այդ հավաքարարը կորում են, որովհետև իրանք շատ կամաց անցնում են ցանցի, օրինակ Newsweek-ը, որը աշխարհի ամենից հայտնի ամսագրերից է, ինքը վերջին իր տպագիր բանը արդեն եղավ, հա, մնացածը ինքը իրանք հիմա անցնում են միայն բանի տաբլետների համար առանձին կայքով եւ այլն, հա, այսինքն իրենք լրիվ տպագիրից դուրս են, շատ բարդ պատճառով, որովհետեւ տպագիրը թանկ է, մեկ, հա, և ամենակարևորը տպագիրը մարդկանց արդեն չի գովացնում, որովհետև օրինակ դուք որ թերթ եք կարդում, դուք այնտեղից նորություններ կարդում եք, դրականցով նորություն կարդում թերթի մեջ, ավելի ստույգ է իմ կարծիքով, ավելի ստույգ թերթում ապրած կամ ինտերնետում, որովհետև ինտերնետում Ամերիկա Մյուսիքս նայում գրում է, ստացվում է մի հատ խարտաշփոթ, որը ընդհանրապես ճիշտ դերակցություն չի տալիս։ Եթե գաղտնիք չի, ո՞ր դերն է ստացվում։ Գաղտնիքը, կարո՞ղ չի ասել։ Չէ, գաղտնիք չի։ Գաղտնում եմ հիմնական մեր դպրոցի թերթը, որը… Այն հաշիվ չի։ Չէ, ասում եմ, դա շատ դու էդ թերթի հետ կոնկրետ ուղացան, ես խոսում եմ ընդհանուր թերթերի մասին, որոնք կոնկրետ մարդու համար չեն դու։ Արմանախ ժուրնալը, Էլիտերջի, շատ է պատահել, որ հենց նույն Facebook-ում մեր շատ են դրակվական կայքերը, դրանցում շատ
սխալ ինֆորմացիա Տարբերությունն է թերթերի արտասանք դարձնել առավոտ ես դա դուքն Շատ դեպքերում մարզային լուրերը ուրիշ տեղից չսել գտնի, կան մարզային հեռուստաընկերություններ, որոնք նայած վեր ինչքան ավելի շատ կան, տեղերքան որ շատ թույլ է, հա՞, այնտեղ պարզ է, որ դերից նորությունը դուք քաղաք։ Բայց եթե գնում ենք ընդհանուր նորությունների, հերթը ունի միակ շատ բացասական մի բան։ Մինչև դուք այդ նորությունը ձեզ հասնում ատերստի միջոցով, ինքը արդեն հինը դարձ, չէ՞։ Այդ հիմիկա բան է, առաջ, երբ որ ինտերնետ գործում չէր, նորությունը հաջորդորդը հին չէր դառնում։ Նորությունը հնարում է այն ժամանակ, կամ եթե ինքը դա ինչ-որ շատ շտապ բան է, որ դու պետք է իմանաք, օրինակ ձեզ հայտարարում են, որ պետք է բոլորը հավաքվեն Հանրապետության հրապարակում, հա՞, եթե դու թերթում բացես, պատկերած են, սա հավաքվել են ու գնացել են ամբարդի դա, դու մենակ ես գնացել, դա իրարկե լավ։ Բայց այն ժամանակ նորությունները հնանում էին հիմնականում այն ժամանակ, երբ որ բոլորը իրենց մասին արդեն գիտեին, ինձ մարդիկ իմանում էին թերթի ու կամ հեռուստատեսք կա, իհարկե։ Բայց թերթը միշտ ուշացնում է։ Իհարկե շատ երկրներ, որտեղ թերթային մշակույթը զարգացած է, դրա լուծումը կա։ Ոնց անել, որպեսզի հաջորդ օրը չհասնի քեզ նորությունը։ Ինչպես։ Դա երեկոյան թերթերի տպագրումն էր։ Այստեղ փորձեցին դա անել, բայց պենսը չէ, բայց օրինակ, ինչ ասեմ, ԱԳ-ը դա շատ ընդունված բան է։ Թերթը ոչ միայն առավոտն է դուրս գալիս, այլ դուրս է գալիս նաև երեկոյան, և այն մարդը, որ ուզում է իմանա այդ օրվա մեջ ինչ է եղել, ինքը գնում է երեկոյան թերթը, և ընտրելիս արդեն ծանոթ է, թե ցերեկը ինչ բաներ են կատարվել։ Բայց հենց դրանից թերթերը չեն հասցնում այս ամեն ինչը, հա, իրանք այն ժամանակ էլ արդեն հեռուստատեսությունը մրցակից էր, իսկ հիմա ինտերնետը լրիվ սպանում է թերթերը։ Դա վերմանել են, որ թերթերի խմբագրությունները ուղղակի շատ գեղեցիկ անցնում են դեպի համացքից, հա, այսօր ունի երկ ես ախոսը։ Հենց էլի վերադառնամ Facebook-ին, որ